Arrozes, questo ovviamente cos'è un modo di sporti, ho lasciato che funzioni di mossa in volontà, siamo una cosa monoc, chitarra di un bitumone, e volontà, shot, mortic, tegal, funzioni di stereo che sono ciò, forse iPad da razzo non è manc, tegal, processo di cataracchi, e ma te sei manco manc in short text, Jetzt haben wir einen Gorinak TXT, wo du Shaki Gorinak machst, der hat einen Gorinak auf Shaki an Passo Trichan, mit dem ich meinen Gorinak auf Shaki wurde gezielt und hammert, nach mit dem ich insert Ramana im Menü unter mein Table Kochaka, Passo Ramana im Menü ist unter mein Table Hier gibt es mein Gorinak Shaki Sumerov, Yvdoverov Table. Aynı hedef table ama bu çoğun dışı bu hamar kanunmak. Hem de avuşaki bırakıp ne bu çak masum haçupak koçaki bırakıp var bizi meçkur sorunlar. Mena haçupak dizge ev çak kıtlık o mekan kansa. Aynı hedef nışvaz daşti bırakıp var batkir vatı seri daştı. Açık diken kanunun basfaz ramanay menüit ıntırmenk Insert captions կոճակը այստեղ գրում ենք table-ի անվանումը օրինակ label բաշնից նշում ենք որ դա հաուսակ է ցիկ վերևի դաշտում անունը փոխվեց position դաշտում մեզ ցույց է տալի որ ինքը նշվում է որպես գլխամաս ենթադրենք դարձենք OK որից հետո եթե ցանկանում ենք տվյալ հաշվետվություն կամ table-ը տեղադրվի հենց օրինակ այս հենց դրա համար մտնում ենք insert link հրամանային menu cross բաշինը, որտեղից ընտրում ենք reference type տիպից, ընտրում ենք table, այնուհետև insert reference to, ընտրում ենք օրինակ number, կարանք օրինակ ընտրենք text, սեղմենք insert, հենց հաշվետվություն անունըք տեղադրվեց տեղ, երբ որ պահում ենք իրա վրա, ստանանք մեզ ցույց է տալի, որ կարանք սեղմենք օրինակ տվյալ տեքստի վրա, Եվ տեղափոխվենք համապատասխան աուսյակի վրա, որը կատարելու համար պետք է ստեղնաշարից սեղմենք comfort կոճակը և ստանանք ձեռքի տեսք և սեղմենք մտնիկի ծախստեղ, մեզ կտեղափոխի տվյալ աուսյակի վրա, այնուհետև նույն գործողությունը մենք կարող ենք նկարի հետ, օրինակ գրել ենք արջունքներ, բանդաներ, տվյալ նկարի վրա աչ կլիկ, բացված հրամանային մենյույից ընտրում ենք insert captions, ստեղ արդեն label տարբերակից մենք ընտրում ենք figure, որից հետո մենք ստեղ նշում ենք օրինակ բանդա անվանումը և սեղում ենք OK. Մենք գործողությունը արդեն կատարում ենք մյուս տողում օրինակ ստեղ կաննեցինք, մտնում ենք insert հրամանային մենյու, cross բաշինը, տվյալ reference type բաշնից ընտրում ենք արդեն figure, մեզ ծուցատալի figure 1 բանդը, ներքևի տողից, կողքի տողից insert reference to դաշտից ընտրում ենք label number, այսինքն տվյալ տողի համարը, տեքստը, մենք ընտրենք տեքստը և կսեղմենք մեսերտ կան կարանք ենց label ընդը number այսինքն համ անունը ծուշտալի համ ենտադրենք համարը insert figure enter մայև որ կպակահեն ենք դրանց վրա ես ծուշտալի նորից նույն հրահանգը որպսի սեղմենք control-ը ստեղնաշարից նոր սեղմենք ծաղտիկ նա կտեղափոխի N
նկարի անվան կողքը, որտեղ գտնվում է տվյալ անունը և նկարը։ Ուսում եմ, որ այս վիդեոյով շատ հարցերի պատասխաններ տվեցի։